mal jetzt das. Ja, das ist eine Katze. Հայրը ինքը առաջ եմ երցում տվել։ Ինչպես? Ինչ ծառայեցի։ Չեմ ծառայել բանակում։ Այսպես առաջին անգամ եմ երցում։ Այո։ Եվ տեքստը ծանոթ է։ Ոչ։ Նոր պետք է։ Այո։ Ինքը լիքը պատրաստվում բաներ կան, բան նախարար։ Ինչ են պատրաստում։ Ես կարծում եմ արդեն պարզա, որ ես բացարձակ ոչինչից չեմ վախենում։ Շնորհակալ եմ։ Այն գործելա ոչից, իմ ելույթներից եւ ոչ թե միայն պաշտոնավարման առաջին օրից, այլ առհասարակ իմ քաղաքական գուցե ոչ այդքան ակտիվ շրջանում, բայց այնուամենայնիվ ունեցած ելույթներից շնորհակալ եմ ուշա։ Վերջին օրերին դուք անընդհատ մամուլի եջերում եք, տարբեր հրապարակումներ եղան ձեր աշխատանքի հետ կապված։ Ինչ եք կարծում, ինչու հենց ձեր անձի շուրջ այս քննարկումները ու քննադատությունները եղան։ Շատ բարձ հարց եք բարձրացնում, այսպես ոտքի վրա։ Եթե կուզեք, մենք հետագայում շատ մանրակրկիտ կզրուցենք։ Լավ, շնորհակալ եմ ձեզ։